համարը, որը բեմադրվել է, նվիրվում է Ալֆրեդ Պապյանի անվան հատուկ նշանակության գումարտակին 10:41 և սահադաշտում են Արահարությունյանը և Սուսաննա Խաչատրյանը։ Այո, մարզիչ Ալինա Բադալյան, իսկ նրանց օգնում է և ուղարկում է սահադաշտ կռվի բարձրագույն իմաստով Ալլա Լևոնյանը, որը կկատարի հենց «Գնա ու կռվի» այդ երգը։ Դիմավորեք։ Браво! Браво!
Չգիտեմ, ծափարությունները շարունակվում են Ալլա Լևոնյանին, Արա Հարությունյանին և Սուսաննա Խաչատրյանին։ Այո, շատ գեղեցիկ էր, շատ գեղեցիկ էր, շատ հուզիչ էր, մինչև վերջ։ Նու վերջում մի քիչ լավ չավարտվեց, բայց ես կարծում սա ուղակի բեմադրություն էր և այն ամենը ինչ ուզում էր զույգը փոխանցել, այս գազմունքը նա փոխանցել։